Օրերս Հայաստանի ամենաշքեղ ռեստորաններից մեկում Ֆլորենսում կայացել է Գալուստ Սահակյանի թոռնուհիներից Ժակլին Սահակյանի հարսանյաց հանդեսը։ Գեղեցկուհի Ժակլինը Գալուստ Սահակյանի երկրորդ թոռնուհին է։ Ժակլինն ամուսնացել է հայ կանոնով երիտասարդի հետ։ Համացանցում տարածված տեղեկությունների համաձայն զույգի քավորը Հայաստանի Հանրապետության նախկին վարչապետ Կարեն Կարապետյանի որդին է։ Խնջույքի սկզբում իր կարևոր մաղթանքի խոսքն է ասել հենց Կարեն Կարապետյանը։ Երեկոն անցել է հայտնի հայ աստղերի ուղեկցությամբ, նրանց շարքերում են եղել Արման Հովանեսյանը, Սարոն, Մագան և այլք։ Հավելենք, որ Գալուստ Սահակյանի մյուս թոռնուհին, Ժաննա Սահակյանը և Սերժ Սարգսյանի առաջնակարգ նախկին պետ Արմեն Գիչյանի որդին Նարեկ Գիչյանը ամուսիններ են։ Զույգի շքեղ հարսանիքը տեղի ունեցել հայ աստղերի և հայտնի հյուրերի մասնակցությամբ։ Նրանք այժմ սպասում են իրենց առաջնեկին։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։Ավելի բարձր ծափարությունները գեղեցկուհի Ժակլինի